Հրապարակում եմ քննության արարված գործով սահմանադրական դատարանի որոշումը։ Հանուն Հայաստանի Հանրապետության սահմանադրական դատարանի որոշումը Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավորների դիմումի հիման վրա Հայաստանի Հանրապետության Թրական օրենսգրքի 11-րդ հոդվածի առաջին մասի, 31-րդ հոդվածի առաջին մասի 3-րդ կետի և 33-րդ հոդվածի առաջին մասի 2-րդ կետի Հայաստանի Հանրապետության սահմանադրության համապատասխանության հարցը որոշելու վերաբերյալ գործով։ Ելնելով գործի քննության արդյունքներից և ղեկավարվելով Հայաստանի Հանրապետության սահմանադրության 100-րդ հոդվածի առաջին կետի, 101-րդ հոդվածի առաջին մասի 3-րդ կետի, Սահմանադրական դատարանի մասին նրա օրենքի 63, 64 և 68-րդ հոդվածների դրույթներով Հայաստանի Հանրապետության սահմանադրական դատարանը որոշեց. Առաջին. Հայաստանի Հանրապետության ընտրական օրենսգրքի 11-րդ հոդվածի առաջին մասի, 31-րդ հոդվածի առաջին մասի 3-րդ կետի, 33-րդ հոդվածի առաջին մասի 2-րդ կետի դրույթները համապատասխանում են Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը, օրենսգրքում ամրագրված և սույն որոշման մեջ ներկայացված սահմանադրական այն բովանդակությանը, ինչը համաձայն սահմանադրական դատարանի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 64-րդ հոդվածի առաջին մասի 9.2-րդ կետի համառոտ ձևով ենթադրում է, որ այդ դրույթները չեն կարող մեկնաբանվել որպես ընտրական իրավունքի սահմանափակում ու գործնականում արգելափակել ընտրախախտումների բացահայտման առնչության ցանկացած իրավաչափ գործողության դատարանման ընթացքում ընտրական գործընթացը սահմանված կարգով վերահսկող իրավասուբյեկտների համար ընտրողների ստորագրված ցուցակների մատ չելույթությունը որպես ընտրական իրավունքի պաշտպանության այդ թվում դատական կարգով անհրաժեշտ երաշխիք։ Երկրորդ Հայաստանի Հանրապետության սահմանադրության 102-րդ հոդվածի 2-րդ մասի համաձայն սույն որոշումը վերջնական է ուժի չեղքում կարգավորման որոշում։ Փաստորեն մեր դիմումը մերժվեց։ Մեր նպատակն էր հասնել ընտրողների կողմից ստորագրված ցուցակների ընդհանուր հրապարակմանը։ Եվ մենք այս նպատակին հասնելու համար օգտագործում էինք այն փաստարկը, համաձայն որի Սահմանադրության 2-րդ հոդվածով նախատեսված ժողովրդի կողմից իր իշխանության իրականացման փաստը ապացուցող առաջնային փաստաթուղթը պիտի հրապարակային լինի։ Դատարանը մերժեց այս փաստարկը եւ փաստորեն դիմումը մերժվեց։ Այնուամենայնիվ Սահմանադրական դատարանի կողմից բավականին հստակություն մտցվեց ընտրական օրենսգրքի մեր կողմից վիճարկվող նորմերի, մասնավորապես ընտրողների կողմից ստորագրված ցուցակների չհրապարակման կամ հրապարակման սահմանափակման իրավակ իրար պրակտիկայում դրանց կիրառելու հարցում։ Այսինքն այլ խոսքով ընտրական հանձնաժողովները եւ պետական այլ մարմիններ պաշտոնատար անձինք փաստորեն ավելի սահմանափակ են այդ նորմերը ընդհանրական մեկնաբանելու ընդհուպ մինչև այդ ցուցակները ընտրական գործընթացի մասնակիցներին անհասանելի դարձնելու հարցում։ Այսինքն այս իմաստով շատ դրական առաջընթաց է։